Պետք է վարույթ 180 բոլոր ապօրինի գործողությունների համար, որոնք իրականացվել են ոստիկանության կամ նրա շարքերում ծվարած մարդկանց կողմից։ Սուրբաննա եկեղեցու բակում ասաց Բագրատ Սրբազանը, անդրադառնալով արտգործնախարարության շենքի մոտ բողոքի ակցիայի ժամանակ քաղաքացիների նկատմամբ ոստիկանական բիրտուշ կիրառելու փաստին։ Բագրատ Սրբազանը հիշեցրեց, ակցիայի ժամանակ ոստիկանական բռնուժի կիրառման հետևանքով բազմաթիվ քաղաքացիներ վնասվածքներ են ստացել։ Ուստի անխուսափելի է, որ պատասխանատվության պետք է ենթարկվեն այն ոստիկանները, որոնք ապօրինի նաբար ուժ են կիրառում խաղաղ աննազանդության գործողություն իրականացնող քաղաքացիների նկատմամբ։ Իսկ ոստիկանական համակարգում բարեփոխումների մասին խոսել Սրբազանի վաղ է, թեպետ օրինակ ԱՄՆ-ից հսկայական գումարներ են ներդրվում ծրագրերին իրականացվում այլ բարեփոխումներ իրականացնելու համար, արդյունքը սակայն բռնություններն են հասարակ քաղաքացիների նկատմամբ։ Սա է իրենց բարեփոխումը, իրենց երկրում եթե քաղաքացին պաշտպանված է, ոստիկան իրավունք չունի նման կերպ արվելու, մեր երկրին գումար են տալիս, որ ոստիկանը նման կերպ արվի, սա թող իրենց ուշադրություն ներքո լինի։ Ես գիտեմ, որ ձայն չեն հանում, բայց թող լինի իրենց ուշադրության կենտրոնում և թող իմանան, որ մենք հսկում ենք, հետևում ենք, հետևելու ենք մինչեվերջ, ասաց Սրբազանը, վերահաստատելով բիրտուշ կիրառած ոստիկանները, որոնք գուցե պարզապես ներդրված մարդիկ են, պետք է անպայման պատասխանատվության ենթարկվեն։ Մասնակցություն ունեցող պատասխանատվություն ստանձնող մարդիկ